Արմեն Իրումյան, Հայաստանի արտահանումը այսօր կազմում է 1 միլիարդ 570 միլիոն դոլար։ Դրանից 926 միլիոն դոլարը դա հանքահունքային, թանկարժեք եւ կիսաթանկարժեք քարերի, մետաղների եւ դրանցից պատրաստված իրերի արտահանումն է։ Այսինքն ուղիղ այն ոլորտը, որը կոնկրետ ձեր ծրագրի տակ չի մտնում։ Մնում է 600 միլիոն դոլար։ Այդ 600 միլիոն դոլարի մի մասն էլ կազմում է գյուղատնտեսության արտահանումը, որը ընդհանրապես ազատված է շահութահարկից։ Հիմա հարց է ցակում, նախ ես խնդրում եմ դուք ասեք, ինչ բաժին է կազմում արտահանման մեջ այն սեկտորը, որը դուք հիմա այս օրենքով ուզում եք խթանել։ Սա մեկ, երկրորդը, եթե այս պահին այդ սեկտորի համար, որ դուք ուզում եք խթանեք, իջեցվեր 20%-ից 2%, բյուջեի կորուստները ինչքան կլինեին, սա երկրորդ հարցը։ Երրորդը, պետությունը, եթե հավանություն է տալիս ինչ-որ ծրագրերին արտահանման, ստացվում է, որ արտահանողները բաժանվում են ըստ էության երկու կատեգորիաների։ Մեկը այն արտահանողները, ովքեր ունեն պետական արտոնություններ և արտահանում են 2%-ով, և հասարակ մահկանացուները, այն արտահանողները, որոնք այդ բանից չեն օգտվում։ Ինչքանով է սա շուկայական ընդհանրապես, և ինչքանով է սա ձեր կարծիքով խթանելու կոռուպցիան Հայաստանում։ Ես ընդհանրապես ուզում եմ հասկանալ, դուք հասկանում եք, որ ավելի հակաշուկայական բան դժվար է պատկերացնել ընդհանրապես։ Ես զարմացած եմ, որ բացահայտ այս կառավարությունը, այս իշխանությունը բացահայտ հակաշուկայական այսպեսի մի օրենքով հանդես է գալիս։ Եվ վերջին հարցը, եթե օրինակի համար, իսկապես, տեսականորեն մի հատ ուզում եմ հասկանալ, չգիտեմ, մեկը 10 ժամացույց է արտադրում, մյուսը 20 պալտոյակարում, եվ այլն, այս մարդիկ բոլորը հավաքվում են, բերում են իրենց ապրանքները, տալիս են մի այդպեսի կանտորայի, որը զբաղված է, ստացել է պետության կառավարության այդ հավանությունը իրանց ծրագրի համար, արդյոք չի ստացվի, որ այդ մարդիկ դուրս կգան այն 20%-անց ռեժիմից, կմտնեն 2%-անց ռեժիմի տակ, և ձեր բյուջեն կկրի մեծ կորուստներ, ինչպես դուք ասում էիք։ Բայց հիմա ամենակարևոր հարցը, այդ բյուջեի կորուստները ինչքան են ձեր հաշվարկած։ Շնորհակալություն։ Կորուստների հետ կապված մտահոգությունները, այո, ես իմ ելույթի մեջ էլ նշեցի, որ հիսում ենք նման տեսական հնարավորությունները և դրա համար նախատեսում ենք, որպեսի համապատասխան կարգավորիչ ոլորտներով նման երևույթներ տեղի չունենան։ Չափանիշների մի մասը նախատեսված է օրենքով, մի կարևոր գործիք կառավարության կողմից հավանություն արժանանալու հանգամանքը, մեր կարծիքով հնարավոր բոլոր պոտենցիալ մտահոգությունները կարող են փարատել։ Կորուստների հետ կապված, եթե մենք առհասարակ շրջանավարտում, մենք կարող ենք ունենալ, դա 2013 թվականի ցուցանիշներով է, առնվազն 60 միլիարդի եկամուտների նվազեցում, եթե մենք դա հաշվարկենք 2013 թվականի ցուցանիշներով։ 2014 թվականի ցուցանիշները դեռևս անփոփոխ չեն, որովհետև շահութահարկի հաշվարկները ներկայացվում են մինչև 2015 թվականի ապրիլի 15-ը։ Կոռուպցիա վերստերի հետ կապված և հակամրցակցային պայմաններ ձևավորելու հետ կապված, հակամրցակցային պայմաններ, անկեղծ ասած իմ կարծիքով, այստեղ առկա չեն, որովհետև եթե մենք խոսում ենք առհասարակ անհավասար պայմաններ ձևավորելու մասին, որը կարող է տեղի ունենալ, եթե հնարավորություն ստեղծեն, որ տվյալ տնտեսավորող սուբյեկտը մեկ այլ տնտեսավորող սուբյեկտի նկատմամբ ստանում է հարաբերական առավելություն, դա մեկ այլ հարց է։ Բայց այստեղ պայմանները բոլորի համար նույնն են, այսինքն բոլոր այն տնտեսավորող սուբյեկտները, ովքեր որ կբավարարեն այս պահանջներին, նրանք կարող են օգտվել շահութահարկի 2% նվազեցված դրույքաչափից։ Ինչ վերաբերվում է արտահանման ծավալներին, ճիշտ է, գյուղատնտեսությունը ազատված է շահութահարկից, բայց գյուղատնտեսական վերամշակման ճյուղը ազատված չէ շահութահարկից,
Եվ խոսքը կարող է վերաբերվել ոչ միայն բուն գյուղատնտեսական արտադրանքի արտահանման մասին, այլ հենց գյուղատնտեսական վերամշակված արտադրանքի արտահանման մասին, եւ առհասարակ խոսքը միայն գյուղատնտեսական վերամշակվող արտադրանքի արտահանման մասին չէ, կան նաեւ բազմաթիվ այլ ոլորտներ, որտեղից մենք կարող ենք ակնկալել նման ապրանքների արտահանում։ Ես իմ ելույթում նշեցի նաեւ, որ ՇԵՄ-ի հետ կապված մենք մտածում ենք նաեւ, որպեսզի դա տարածվի ոչ միայն ապրանքների արտահանման, այլ ՇԵՄ-ի հաշվարկման մասով, 50 միլիարդի հաշվարկման մասով հաշվի առնում են նաեւ Հայաստանի Հանրապետությունում գրանցված կազմակերպությունների կողմից արտերկրում մատուցվող ծառայությունները եւ այնտեղ կատարվող աշխատանքները, եւ սա լինի հավաքական ծրագիր, որը ավելի մեծ հնարավորություններ կստեղծի, որ ոչ միայն ապրանքների արտահանման մասով սա կիրառվի, այլ նաեւ ծառայությունների եւ աշխատանքների արտահանման մասով։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Լևոն Զուրաբյան, խնդրեմ։ Գիտեք, իրականում ձեր ծրագրի իրականացումը նշանակում է մոտավորապես վնեշտորգի ստեղծում, այսինքն մի կազմակերպության, որը ունենալու է արտահանման մոնոպոլիա, ուղիղ այնպես, ինչպես օրինակի համար Սերժ Սարգսյանի եղբայր Ալեքսանդր Սարգսյանը, փաստորեն պայմանավորվելով արաբական շեյխերի հետ ոչխարի մսի ծախելու մասին, մոնոպոլիզացրեց այդ ամբողջ առևտուրը, եւ ես հիմա կուզեի հասկանալ, ինչն է խանգարում նույն Ալեքսանդր Սարգսյանին կամ իրան նմաններին, օգտագործելով իրենց բացարձակ վերահսկողությունը այս կառավարության վրա, ստեղծել նման մի, այս անգամ մասնավոր, ի տարբերություն սովետականի, մասնավոր մի վնեշտորգ, մի մոնոպոլիա, որը իրենց թույլ կտա ամբողջ արտահանումը վերցնել իրենց ձեռքը։ Պարոն Զուդաբյան, եթե դուք տեսնում եք, Պարոն Զուդաբյան, եթե դուք տեսնում եք մտահոգություններ մոնոպոլիաների ձևավորման եւ այդ եղանակով հարկումից խուսափման հնարավորությունների մասով, ես կրկին անգամ առաջարկում եմ ձեզ, ցանկացած առաջարկություն, որը դուք կունենաք, որպեսզի մենք կանխենք նման երևույթը օրենքով, մենք կարող ենք դա կատարել։ Մեր գործիքը, որը որ մենք տեսնում ենք, որ կարող ենք դա իրականացնել, կանխելու մոնոպոլիաների ձևավորումը եւ այսպիսով ստեղծելու անհավասար տնտեսաբանական պայմաններ, շարադրված են օրենքով։ Մենք պատրաստական ենք ցանկացած առաջարկություն, որն ուղղված է ձեր կողմից նշված երևույթների կանխմանը, քննարկել եւ ներառել օրենքի նախագծում, որպեսզի ձեր կողմից նշված մոնոպոլիաները չձևավորվեն։ Շնորհակալություն։